Բաց է այսօր երկինք փոքուս, արևն է այնտեղ ժպտում սիրավար, այսօր քեզ գտած եզերքի ծիրում, որպես մի փայլող աստղիկ լուսավար, բաց է այսօր սիրտը սխրով, այնտեղ դու ես տիրուհին, այնտեղ սրտի սեռուներում քո տաճարն է ու բագինը հոգեթով, բաց է այսօր եզերք փոքուս, աստվածներն են զվարճանում, բավասարդ է թե վարտավար, մեկ է, քեզ են գովերգում, իմ աստղիկն ես իմ պաշտելին, ես Վահագնը քո երազի, ես տարպացում քո բոցավար, իսկ դու հոգուս լույսը անմար, քեզ գրկեցի խանդավար, ու ճախրեցինք տեզերքով, քո հմայքից աստղերը բար, լուր խամրեցին տնքալով, այսօր գիշեր դու ես աստղիկն իմ հոգու, այսօր գիշեր քեզնով երկինք եմ լցնելու, այսօր գիշեր բաց է հոգուս երկինքը մով, այսօր քեզ եմ նվիրվելու։